Հարգելի ունկնդիրներ, Վեմ Ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ Ռադիոկայանի տաղավարում լրագրող Առաքս Պողոսյանն է, շարունակում ենք քննարկել ռոմանտիզմի դարաշրջանում ինչպիսին էր գրական հերոսը թեման։ Տաղավարում հյուրընկալել եմ գրականագետարը Առաքելյանին եւ փիլիսոփա Գևորգ Հակոբյանին։ Ռոմանտիզմի շրջանում պատմությանը վերադարձը ինչով էր բացատրվում, պատմական վեպը ստեղծվեց այդ ժամանակ։ Ուրեմն Աստված ռոմանտիկների բացարձակ այսպես գաղափարը ունի երկու ասպեկտ, մեկը տարածության մեջ դա բնությունն է եւ ժամանակի մեջ պատմությունը։ Պատմության այն պատկերացումը, որ լուսավորիչները ունեին, իհարկե որոշակի պատկերացում նրանք ստեղծեցին։ Վոլտերի վեպակները մեզ մեկ տանում են արևելք, մեկ տանում են արևմուտք եւ այլ, բայց բոլոր դեպքերում լուսավորիչների կարծիքը պատմության վերաբերյալ շատ ծախող էր, շատ այսպես ցակուցրիվ, ոչ համակարգված, չէ՞։ Ռոմանտիկները ստեղծեցին իսկապես հավաքական պատմության, իբրև ունիվերսումի ասածս տարբերակով, ողջ մարդկության պատմությունը եւ յուրաքանչյուր ժողովրդի պատմությունը ըստ այդ պատմության մեկ էլեմենտը։ Այս հիման վրա ստեղծվեց անհատի եւ հասարակության ու պատմության նոր կոնցեպցիա։ Ո՞վ է անհատը, ո՞վ է ստեղծում պատմությունը։ Պատմությունը ստեղծում է հզոր անհատը ըստ ռոմանտիկների։ Եվ նրանք պատմուհեպի օրինակով Վալտեր Սկոտը ստեղծեց դասական առաջին օրինակները պատմուհեպի Անգլիայում։ Եվ մենք տեսնում ենք ինչպես է մարդը հզոր անհատը, կարող լինել Այվենկո կամ Քվենտին Դորվարդ կամ Ռոբ Ռոյ, չէ՞, դրանք կանգնելով հասարակության, կանգնելով որոշակի ուժերի առջևում ինչ-որ բանի են հասնում անպայման։ Այն մեկի եւ զրոների հարաբերակցությունը, բայց առանց մեկի չկա զրո, զրոն առանց զրոների չկա մեկի։ Այս հարաբերակցությունը շատ իսկապես կարեւոր է։ Ռոմանտիկների համար աշխարհը սկսվում է անհատից, մեկից։ Պատմության ամբողջ զարգացման ընթացքը ըստ ռոմանտիկների դա է ապացուցում, եւ նրանք իսկապես ստեղծեցին նոր պատմություն, նոր պատմագրություն, նոր պատմական գիտակցություն, ոչ մի տարբերություն չկա արևելյան ժողովուրդների եւ արևմտյան ժողովուրդների, դրանց հակադրել չի կարելի։ Փիլիսոփայության մեջ Գևորգ այդ շրջանում միստիցիզմը, որը առավել տեղ էր տալիս չարի դրսևորմանը, չարի, այսպես ազդեցիկ դրսևորմանը կամ մարդուց դուրս այն ուժը, որ գործում էր, ի վերջո դրսևորվում էր իր չարահնար, այսպես դրսևորումներով։ Ինչու այդ գերբնականը թեքվեց դեպի չարը առավել եւ պոեզիայի մեջ դա արտահայտվեց չարի ծաղիկ ներով ընդհանրապես այդ սերնդի բանաստեղծների կողմից մի ամբողջ այսպես չարի ծաղիկները կարծես այսպես խորհրդանշեց ամբողջ այդ շրջանի բանաստեղծների ստեղծագործությունները, ոչ միայն ասենք Բոտլերի մոտ դա այդպես որպես առանձին մի ստեղծագործությունների փունջ հանդես եկավ բանաստեղծությունների, այլ ինքը որակավորում էր նաև այդ ժամանակի պոեզիայի, որտեղից իհայտ եկավ այդ չարի էլեմենտը եւ Տուրքը դրա հանդեպ։ Փիլիսոփայությունից նորից դա եկավ։ Եթե ասենք փիլիսոփայությունից եկավ, պիտի ասենք դեպի փիլիսոփայություն որտեղից եկավ եւ հավից։ Այո, այդ հարցն էլ փորձենք հասկանալ։ Պիտի լինի, բայց ամեն դեպքում ռոմանտիկը կրոնական մարդ է անպայման։ Կրոնական տիպ է։ Այո, անհնար է ռոմանտիզմը պատկերացնել առանց կրոնի։ Իսկ եթե նայենք պատմության ընթացքին, երբ որ ընդհանրապես նոր շարժում էր տեղի ունենում, միշտ առանձնանալու ամբողջ աշխարհը իբրև չար դիտելու եւ իրենք առանձնացած դուրս գալու այդ աշխարից միտումը կա, դա կա եւ մեր բուն քրիստոնեության մեջ, առաջի քրիստոնյաների մոտ, Պողոս Առաքյալի մոտ աշխարհը ընդհանրապես եւ եկեղեցին։ Բողոքականությունը աշխարհը դիտեց արդեն ժամանակին կաթոլիկ աշխարհը եւ իրենք որպես ընտրյալ եկեղեցի։ Եվ վերջապես արդեն հիմա գալով արդեն մեր ռոմանտիզմին, դիտեցնենք, որ ռոմանտիկը ամեն դեպքում տարապող հոգին է։ Անհնար է պատկերացնել ռոմանտիկ, որը դեպի սրտի ներսը չի լացում։ Եվ այնքան է ռոմանտիկը հուզված, այնքան է տարապած ռոմանտիկը այդ չար աշխարից, որ արդեն ի վերջո ինքը սկսում է հեգնել։ Հեգնում է եւ ինքը իրեն, եւ դիմացինին, բայց եւ նախ եւ առաջ ինքը իրեն է հեգնում։ Ուրեմն, եթե մենք նայում ենք, որ չարի մասին շատ է խոսվում, կամ Բայրոնի Կայենը, որ սատանայի արդարացում կարող են գտնել։ Եվ նաեւ ուզում եմ այն մասին խոսենք, որ ռոմանտիզմի շրջանում չարին գրավիչ հատկություններ են վերագրվում, ոչ միայն աստվածային, այլեւ գրավիչ։ Ճիշտ պիտի հասկանանք, դա ի վերջո գիտենք, որ սխալ հասկանալու են ծնվել են վատ ուղությունները, սատանիզմ, մյուս, մենք պիտի հասկանանք, որ այստեղ կա հենց այսպես ասենք բարի սամարացու սինդրոմը, որտեղ Հիսուսը ցույց տվեց, որ ձեր հասկացած չարը իրականում չար չի, դուք եք չար։ Չէ, բարի սամարացինով էր արհամարվածը, բայց իրականում ձեր հարգածը, ձեր մեծարածը լավը չէր։ Դուք եք մոլորվել, դուք դատում եք ձեր աչքի տեսածի պես, բայց պիտի դատեք այս ճշմարիտի։ Եվ ռոմանտիզմը հենց դա ցույց տվեց, որ եթե ամբողջ հասարակությունը մի բան գտնում է լավ, բարի, դա չի նշանակում, որ դա այդպես է, դա դուք եք սխալվել։ Ձեր հասկացած չարը իրականում չար չի, բարի է։ Եվ ձեր հասկացած բարին է, որ չար է։ Դրա համար պիտի վերապահորեն նայենք, որպեսզի մոլորության մեջ չընկնենք։ Այնտեղ կա պոեզիա։ Հետևաբար մենք պիտի իմանանք, որ անպայման կա մետաֆորա։ Ուրեմն պիտի իմանանք, որ թե որը ինչ է խորհրդանշում։ Իսկ այստեղ արդեն պիտի դիմենք հենց հերմենևտիկային կամ սեմիոտիկային, որը շատ մեծ դաշտ է եւ կիսատ դաշտ է։ Չարի ծաղիկներից սկսեցի։ Այո։ Իհարկե այդ ծաղիկներով նրան հաջողվեց թունավորել ոչ միայն Ֆրանսիան, այլև հարևան երկրները։ Ընդհանրապես սատանայի մասին խոսակցությունը դե թույլ տրվի այդպես ասել, գրականության մեջ բավականին արծարծումներ ունի։ Ինչու սկսվեց դա շրջանառվել գրականության մեջ, այդ շրջանում։ Կարծես թե օրինակ Ջոն Միլթոնի Կորուսալ դրախտի մեջ սատանան չարի մարմնացումն է, բայց նա հզոր բնավորություն է։ Ջոն Միլթոնի «Կորուսալ դրախտ» պոեմի մեջ։ Հետագայում արդեն մենք տեսնում ենք դրա արծարծումը Կայենի, Բայրոնի ստեղծագործության մեջ, հետո Բայրոնից կանցնի մոտիվը եւ կերպարը կանցնի արդեն Լերմոնտովի «Դևի» մեջ։ Գյոթեի Ֆաուստի «Մեֆիստոֆելն» էլ կարելի է։ Գյոթեի Ֆաուստը մի քիչ ավելի վաղ է ձևավորվել, ժողովրդական լեգենդն է դա, ես պիտի գայի դրան, դուք կանխեցիք։ Լեգենդը 16-րդ դարում ձևավորվեց, բայց Գյոթեի կողմից շրջանառվեց այլ կերպ։ Այո, 1587-ին տպվեց։ Լեգենդի մեջ իհարկե շատ բան կա, որ Գյոթեն պահպան անել է ոչ էլ փոխել է, որովհետև դա այդպես էլ պետք է լիներ։ Ավարտն է, ֆինալն է փոխված։ Դա ամենակարևորը չէ։ Ֆինալն է փոխված։ Իր մոտեցումը ավարտին։ Բայց այստեղ ֆինալը, գիտեք, Գյոթենես դեպքում էլի լուսավորական դրամատուրգությունների մեջ է մնում։ Իր Ֆաուստը իր նախնական ձևով շատ ավելի ռոմանտիկ, ավելի այսպես հզոր բնավորություն է, քան թե ասենք ֆինալային Ֆաուստը, եւ նրա մեջ հումանիստական, հասարակական անրոկոտ գործին ծառայելու նպատակները շատ-շատ բարձր են։ Պարոն Առաքելյան, գիտեք, հետաքրքիրը որն է, որ այդ լեգենդը Գերմանացի ժողովրդի մեջ որ կար դոկտոր Ֆաուստի մասին 16-րդ դարում ձևավորված եւ իր ավարտը, որ իր հոգին սատանային վաճառած կերպարը ի վերջո բնական ձևով գնում է դժոխք։ Գյոթեի մոտ գնում է դրախտ։ Հետաքրքիր է, որ իհարկե, եթե հանրօգուտ աշխատանք է կատարել, մարդը չէ, խաբել է սատանային եւ կատարել։ Այսինքն իր հոգին սատանային վաճառած մարդը ի վերջո գնում է դրախտ։ Այո, այո։ Ինչպես դա հասկանալ։ Մենք գիտեք, բարդ, շատ բարդ մարդու պատկերացման բարդ մի տարբերակի մասին ենք խոսում։ Սատանային հերոսի որպես հեղինակի իդեալի կրողի մասին եմ ուզում խոսել, ոչ թե թե ինչու Ֆաուստը գնաց դրախտ։ Հասկանալի է։ Հիմա մենք խոսում ենք ոչ թե պարզ սովորական մարդու, այլ հավերժական մարդու մասին, փիլիսոփայական մի ողբերգություն։ Ինչու պիտի նա դրախտ գնար։ Որի մեջ շատ պարզ ինչու չպետք է գնար դրախտ, ինչու չպետք է գնար դժոխք։ Այսինքն ինչու պետք է գնար դրախտ եւ ինչու չպետք է գնար դժոխք, որովհետեւ իսկապես նա պահել է իրեն որպես մարդ, շատ կարքին մարդ, իրոքին վաճառելով ֆիզիկապես, այսպես արտակուստ, կարծես համաձայնվենք դրան, թեև Մեֆիստոֆելը այլ բան չէ, քան Ֆաուստի մարդու էության, այսպես ասած, տարբերակներից մեկը, ինքն իր հետ է այդ ամեն ինչը կատարում։ Նա պահել է իրեն շատ կարքին, կարողացել է Գյոթեի իմաստուն հերոսը անցնել կյանքի բոլոր իրավիճակների վրայով, փորձել իրեն, փորձել իր միջավայրը, տրվել բոլոր կրքերին, ի վերջո հանգել մարդկային շատ կարևոր եւ էլեմենտար մի գաղափարի։ Մարդը պետք է ինչ-որ բարիք թողնի երկրի վրա, ճայիճը ճորացնել, դարձնել այգեստան։ Ոստի եւ արժանի է այս երկրի վրա ինչ-որ մի տեղ ունենալու, որովհետեւ եթե մենք համարում ենք կրոնական առողն շատ ու շատ մեղքեր ունի, ճիշտ է, իսկ նա իսկապես շատ մեղքեր ունի, մարգարիտային դավաճանել է, բազմաթիվ մեղքեր ունի։ Իսկ այս դեպքում մեջտեղ է գալիս քրիստոնական բարոյականության կարևորագույն սկզբունքներից մեկը՝ 99 մեղավորների կամ արդարների եւ 1 մեղավորի, որ ընդունում է իր մեղքը, չէ՞, Հիսուսի ասածը, չէ՞։ Այսինքն, եթե ընդունենք, որ Ֆաուստը մեղավոր է, իր մեղքը ապաշխարում է, իր մեղքը քավում է, հասարակ էլեմենտար մի բան կատարելով։ Այո, այո։ Եվ այն մտայնությունը, որ Ֆաուստը իսկապես չարիքի Մեֆիստոֆելի մարդն է, դա սխալ է, ընդհակառակը մարդն է հզոր, Գյոթեի մարդը, Գյոթեի մարդը։ Ասելիք ունեք։ Եթե կարելի է։ Իհարկե։ Մի մոտ տպավորություն չի եղել, որ Ֆաուստը մեղքը քավել է։ Չնայած լավ բաներ անում էր։ Անկեղծ ասած, ինձ մոտ էլ նման տպավորություն չկա։ Այդ կարգի մարդու պես իրեն պահում էր, բայց Ֆաուստը կարելի ասել, ինչպես Օրտեգայի գասետն է նշում, որ Գյոթեն մարգարե էր եւ Ֆաուստով ինքը մարգարեացավ արդի մեր ժամանակը։ Այն եվրոպացին, որը ամեն ինչից դժգոհ է, Ամեն տեղ կարող է իրեն փորձել, ամեն տեղ կարող է մեծ հաջողություններ ունենալ, բայց ինքը արդեն դադարել է մարդկային, չափազանց մարդկային լինելուց, Նիչեի խոսքերով ասած, որովհետև Օրտեգայի գասետներն ասում են, որ Նիչեի եւ Գյոթեի մարգարեությունն է կատարվել, դա մեր ժամանակն է։ Մեր արժեքները դադարել են մեր համար արժեք լինելուց, այնինչ մենք երկրպագում ենք, այլևս չենք երկրպագում։ Ինչ եղավ մեր հետ։ Հարցը այսպես է դնում Օրտեգան, բայց անցնենք դրանից։ Մեֆիստոֆելը սկզբից, եթե հիշում ենք, Գաբրիելն ու Միքայելն են գալիս Աստծու մոտ եւ Աստված հարցնում է, չէ, ինչ վիճակում է աշխարհը գտնվում։ Գաբրիելն ու Միքայելը փառաբանում են եւ ասում են, որ ամեն ինչ շատ լավ է, բնությունը, ծաղիկները, մյուսը, փառքն են արծարծում իրենք, բան, նախաբան երկնքում։ Իսկ Մեֆիստոֆելը բողոքում է, ինձ գործ չեն թողել, ես անելիք չունեմ այլևս, անօրենությունը դարձրել են օրինականություն, եւ մեր արշակտեր Միքելյանը հիանալի կերպով, երբ որ Վասիլե Կոնտին է մեկնաբանում մատերիալիզմի այսպես վառ ներկայացուցիչներից մեկին, ասում է Հեգելի վրա էլ է տարածում մասամբ, ասում է անօրենությունը մեղք է, ներելի մեղք է, աններելի մեղք է անօրենությունը օրինավոր դարձնելը։ Սա մեր քրիստոնեական տեսակետն է, դա արդեն Սուրբ Հոգու հայությունն է, անդառնալիությունն է, սատանային վայել մեղքն է։ Ֆաուստը ինքը լինելով այդքան վատը ցույց է տալիս, որ հասարակությունը իրենից վատն էր, եւ դրա համար էր, որ ինքը հոգնել էր, ամեն ինչից հոգնել էր, որովհետեւ ինքը Վարպուրգյան գիշերում հանդիպում է կանանց, որոնցից ոչ մեկի մեջ մի արժեք չկար։ Նա ունենում է որդի, որը ունի հնարավորություն ուրախանալու, ուրախացնելու եւ ի վերջո չի կարողանում ուրախացնել իր ծնողներին, կյանքը այնքան է դառնացել, որ Ֆաուստը չի կարողանում երջանկանալ եւ լավորից չի, որ իր հոգին ծախել է սատանային։ Եվ ի վերջո Գյոթեն այդտեղ հստակ ցույց է տալիս, որ ամեն դեպքում Աստծո գթասրտությունը եւ գեղեցկության, արդեն այստեղ մենք տեսնում ենք, մենք շատ լավ գիտենք, որ Գյոթեն գրեթե պաշտում է Շիլերին, որ գեղեցկությունը կփրկի աշխարհը, վարդերով է, որ փրկվում է Ֆաուստը։ Հրեշտակները վարդի թերթեր են ցանում եւ երբ որ դևերը սկսում են այրել վարդի թերթերը, այդ վարդի թերթերը այրված լցվում են իրենց վրա։ Իսկ որտեղից է առաջանում ձեր եւ պարոն Առաքելյանի միջև եւ նաեւ իմ միջև եւ այսպիսով մարդկանց հասարակության տարբեր շերտերի մտածող միջև այն տարաձայնությունը, որ Գյոթեի Ֆաուստը այս պարագայում ապաշխարած, Ֆաուստն է ձեր պարագայում չապաշխարած։ Որտեղից է այդ տարընթերցումը առաջանում։ Գադամերի ասած ճաշակից։ Անթամենը։ Դե մարդու, ոչ, մարդու տեսակի, մարդու հարստության մասին է խոսքը, պատկերացումների մասին է խոսքը, որտեղ միակից դատել մարդու մասին, Ֆաուստի նման, իսկապես Ֆաուստը իր մեջ ընդգրկում է հասարակ մարդկության փորձը եւ միագից դատել ասել, որ սա այսպես է եւ սա այսպես չէ։ Ապաշխարության տեսարանը որտեղ է առկա եւ որտեղ չենք տեսնում, սրա մասին է հարցը։ Այնտեղ չկա։ Ապաշխարությունը մենք ներքին հոգեվոր փորձով ենք հասկանում, որ նա կատարել է գործեր, որոնք որ դատապարտելի են, բայց այդ ակտը, բարի ակտը կարող է նրան ինչ անել, դուրս բերել, որոշակիորեն առանձնացնել իր կատարած գործերից եւ հնարավորություն տալ մարդուն ներկանալ մի այլ կերպարով։ Սրա մասին է խոսքը եւ նա շատ բարդ անձնավորություն է։ Ճշմարիտ կարելի ասել, որ նա ոչ դրախտին է արժանի, ոչ էլ դժողքին։ Սա միջին սովորական մարդն է։ Գևորգ, հետաքրքիր բան ասեցիք, որ այստեղ վերջապես գործեց էլի Աստծո ողորմությունը, չէ՞, այդպիսի բան ասեցիք։ Մի բանի վրա եմ էլի ուզում ուշադրությունը հրավիրել, արդյոք որպես այսպես գրականության մեջ, որպես գործող Աստված, որի ողորմությունը ձեր ասած էլի գործեց, չի աղավաղում Աստվածային ողորմության կերպը, էությունը, այսինքն էլի կգործի Աստվածային ողորմությունը, եթե ճշմարիտ ապաշխարություն տեսնի։ Այս պարագայում կարծես թե Աստված այլակերպվում է Գյոթեի մոտ, այսինքն Աստծո կերպն է եւ ողորմության կերպն է, այսինքն չապաշխարած մեղքը իրավունք է ստանում, օրինականացված մեղքը իրավունք է ստանում փրկվելու, ապրելու։ Դե դրա համար ես ասացի, որ համեմատական կարգով կարելի է նաեւ այսպես մեկնաբանել, որ Աստված նայի, տեսնի, որ այս ամբողջ վատի մեջ Ֆաուստը արդարացված է։ Դրա մասին է խոսքը։ Բայց նախ հենց Գյոթեի մասին Էքերմանի հետ զրույցներում ինքս միշտ որպես պոետ բազմաստված եմ, որպես գիտնական բնակետ պանթեիստ եմ, համաստված եմ։ Ինքը որպես գիտնական ասում է, ես պանթեիստ եմ, բնությունն է Աստվածը, մենք էլ Աստծու մի մասնիկ ենք։ Բայց տեսեք, որ ոնց որ Հեգելը շատ ճիշտ ասում է, որ Աստվածաշունչը չի կարող լինել սրբազան բնագիտության գիրք, այնպես էլ ոչ մի գեղարվեստական ստեղծագործություն չի կարող հանդես գալ որպես քրիստոնեական գրքույկ, կատեխեսիս։ Դա անպայման խեղաթյուրվում է։ Չի կարելի Աստծո մասին սովորել գեղարվեստական վեպից։ Մանավանդ Գյոթեի գեղարվեստական վեպից եւ առավել եւս եթե արդեն գանք Հայաստան, եկեք ճիշտ Հայաստան մենք առանձին հաղորդումով կգանք։ Հա, դե ամեն դեպքում եթե հայ աշխարհով նայենք, ամեն դեպքում Գյոթեի հասկացած նույնիսկ Աստվածաշնչյան Աստվածը միգուցե շատ տարբեր լինի Ասենք Պողոսի քարոզած Աստծո։ Բողոքական հիմքերը նկատի ունեն։ Բողոքական հիմքերը նկատի ունեն, բողոքական հիմքերից առաջ կաթոլիկ հիմքերը նկատի ունեն, որը մաշտոցյան հիմքեր չեն։ Հասկանալի է։ Պարոն Առաքելյան, ինչու ես խոսեցի վաղ, միջին եւ ուշ ռոմանտիզմի մասին, որովհետեւ տեսեք Գյոթեն, որ հանդես է գալիս որպես վաղ ռոմանտիզմ, տալիս է իր Ֆաուստին, հետո գալիս է Բայրոնը, տալիս է Կայան, հետո գալիս է Լերմոնտովն արդեն Ռուսաստանում, տալիս է իր Դևին։ Սրա մեջ դուք զարգացում չեք տեսնում կերպարի այս գծով եթե գալիս ենք նորից արժեքային առումով զարգացում կա այդտեղ ներքին մի գիծ որը զարգանում է այսինքն կերպարի գրական հերոսի զարգացում մենք տեսնում ենք ինչպիսի զարգացում ենք տեսնում ուր է գնում այդ հերոսի դեպի Գյոթեի ազդակը Գերմանական լեգենդն է, բնականաբար, այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել, ակունքը սա է, իսկ Բայրոնի Կայենը ազդակ ունի Աստվածաշնչից։ Երկու դեպքում մենք գործ ունենք սատանայի ինչ-որ մի կերպավորման, Չարի հետ համագործակցության ասենք։ Համագործակցության։ Գյոթեի տարբերակը շատ հստակ է, այդ մասին քիչ առաջ խոսեցին եւ Գյոթեն մնում է լուսավորական շրջանի գաղափարախոսության սահմաններում եւ տալիս է իր լուծումը։ Բայրոնի մոտ Կայենի տարբերակը բազմաթիվ տարակարությունների տեղի կարող է տալ, բայց կարելի է ընդունել, որ յուրաքանչյուր լուծում իր վերջնական տեսքը ստանում է տվյալ գրողի գեղագիտական եւ տեմպերամենտի եւ մտածողության սահմաններում։ Գյոթեն մտածում էր իր կերպով, նա ուղղնուծով լուսավորիչ էր իր մտածողությամբ եւ ռոմանտիկական լուծումների շատ երբեմն չէր գնում, եթե գնում էր, ապա էլի լուսավորական շերտերով անպայման։ Բայրոնը ուղղնուծով ռոմանտիկ էր։ Ուղղնուծով ռոմանտիկ էր եւ նրա լուծումը Կայենի պետք էր, որովհետեւ ուրիշ ելով Եթե ոչ Կայենը պետք է համապատասխաներ Բայրոնի ընդհանրապես արտակարգ, արտարոց, սկանդալային եւ կենսագրության եւ պատմությանը եւ ողջ կենսագրությանը նրա։ Ցանկացած իրադարձություն եւ նրա մասնակցությունը պատերազմներին, նրա մասնակցությունը հունա-թուրքական կռիվներին, այդ իրադարձության ինչն է, այդ մտքի արտահայտությունն է։ Ինչ գալիս ենք մենք Լերմոնտովին։ Ձեզ պետք է ասեմ, որ Լերմոնտովը կարծես տեղավորվում է էլիոտիեն դատողության մեջ, որ ասում է իմ սկզբի մեջ իմ վերջն է։ Անընդհատ Լերմոնտովը իր կենսագրության մեջ գնացել է դեպի կարծես իր ավարտը, իր վերջ, անընդհատ սրելով։ Բայրոնի դեպքում նշեցիք կենսագրական շատ կենսագրության շատ դրվագներ իր ստեղծած կերպարի հետ համընկնելը։ Նույնը եւ Լերմոնտովի պարագայում։ Նույնը, ոչ մի տարբերություն։ Եվ այս հրաշալի բանաստեղծը, եւ որ հայերեն շատ լավ թարգմանված է, եւ այդ դիվականությունը նրա բնավորության, չենք ասի, որ բնավորությունը, այլ ելքի պրև, բայց բանն այն է, որ այստեղ մենք ունենք էլի հեղինակի, կոնկրետ Լերմոնտովի կենսագրության եւ Դևի իբրև ելքի, իբրև վարկած, իբրև տարբերակի ինչ-որ մի ընկալում, որը շատ ավելի մեծ բան է ասում քաղաքականությանը, շատ բան է ասում հասարակությանը, շատ բան է ասում ընթերցողին, քան դեռ շատ քաղցր ու մեղցր հումանիստական բանաստեղծություններ ամեն տեսակ մարդուն բարձրացնող եւ այլ եւ այլ։ Եվ ինչ է ասում։ Ասում է, որ մարդը շատ ավելի լայն հասկացություն է, մարդը իր մեջ ընկալում է եւ Մեֆիստոֆելին, ընկալում է եւ Դևին եւ Կայենին ամեն ասում են դրանք։ Ես այդպես եմ ընկալում։ Հակառակ դեպքում այդ ստեղծագործությունները տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ չէին դառնա հասարակության քաղց բավարարող։ Դրա այդ սատանա բանության, ես չգիտեմ, սատանայի մեկնաբանության կատարյալը ստացավ Չարի ծաղիկներ ժողովածուի մեջ Բոդլերի։ Վերջակետը գագաթը դա է։ Բայց դուք իմ նշած գիծը շարունակեցիք, հասցրիք Չարի ծաղիկներ։ Չարի ծաղիկ մտայնությունը ի վերջո դա է։ Ի վերջո մարդը չի կարող չար լինել, եւ որ ասում է իրոնիայի մասին, առանց իրոնիայի, առանց այս երկրորդ բանի, մենք չենք կարող։ Մարդը Պարոն Առաքելյանը շատ ճիշտ ասաց, որ մարդը իր մեջ պարունակում է եւ Կայանին, եւ Ֆաուստին, եւ սրանք ընդհանրապես նույնիսկ եթե վերցնենք գրականությունը ամբողջությամբ որպես հոգևոր մշակութային ձևերից մեկը եւ մարդուն դիտենք նրա դատի ներքո, միևնույն է, չի կարող բավարարել մարդուն, ու մնաց թե առանձին գործը լիովին սահմանափակի մարդու, սահմանի մարդու։ Ինչու են նրանք դառնում կենտրոնական կերպարներ։ Չարը։ Այո։ հարցադրումը սա է։ Իսկ թե ինչու նրանք կան, սա այլ հարց է։ Ուրեմն նման կերպարները երևի քիչ վերապահորեն կարելի ասել, բայց ամեն դեպքում պիտի հիշենք, որ մարդիկ են, խորհրդանշում են մարդկանց։ Այդ նույնիսկ այդ դևերը բնականաբար դրանք մարդիկ են, ոնց որ Սևաստյանը շատ ճիշտ ասում է, որ մենք տեսնում ենք, որ միայն մեր կյանքի ընթացքում, մի 10 տարվա ընթացքում, Դաստայևսկու դևերի բոլոր տեսակները ի հայտ են գալիս մեր շուրջը։ Ուրեմն հենց այս է, որ այդ ատելությունը, որ կա, այսպես ասած, չարի նկատմամբ եւ խարանը դնում են մարդու ճակատին ու ասում են դու չար ես ու վերջ, իրենց փորձում են ցույց տալ, որ չէ, ձեր հասկացածը չի, չարը ըստ իս դառնում է կենտրոնական կերպար, որովհետև չարն ու բարին շփոթած են լինում մարդիկ։ Այս մեծ մտածողները փորձում են մարդկանց հիշեցնել, որ ձեր հասկացած չարը միգուցե չար չի, եւ ձեր հասկացած բարին միգուցե բարի չի։ Եթե մեկը չար է, ապա մեղավոր ենք մենք բոլորս։ Եթե մեկը ինքնասպան է եղել, եթե մեկը թմրամոլ է, մենք բոլորս ենք մեղավոր։ Եվ լուսավոր մարդը ով է, որ հիշեցնում է ժողովրդին այդ մասին, մարդկության այդ մասին։ Սոկրատեսը իրեն համեմատում էր բորի հետ, ինչի՞, որովհետև ինքը այն բորն էր, որ այդ ուծացած վիճակից, այդ լճացած վիճակից մարդկանց խայթելով սթափեցներ։ Պարոն Առաքելյան, նույն հարցը ձեզ եմ տալիս։ Ինչու դա դարձավ ռոմանտիզմի շրջանի կենտրոնական հերոսը, հիմնական դեմքը։ Ուրեմն ասացինք, որ ռոմանտիկական գրականության մեջ, առհասարակ հարազույցի մեջ տարատեսակ հերոսներ կան։ Փախչող հերոսը, ամբոստ հերոսը, ապուշը, հիվանդ հերոսը, այդ հերոսների հարազույցի մեջ փաստորեն սատանան բնականաբար ինչ որ միտեղ պետք է իր տեղը ունենա, բայց ոչ սովորական առումով։ Նրան փիլիսոփայորեն պետք է մոտենալ բացասական հերոսին։ Բոդլերի ստեղծագործության մեջ կարծես մենք տեսնում ենք դրա լավագույն լուծումը։ Չարությունը որպես ֆենոմեն, որպես ապտակ, հասարակական ճաշակին, հասարակական պատկերացումներին, այդ խոսակցության շարունակությունն է։ Դուք այսպես եք ապրում, կենցաղը ձեր քաղցր մեղսեր, ամեն ինչ կա, ամեն ինչ նորմալ, կարծես թե ոչ մի խնդրեմ չկա հասարակության մեջ, բայց բարձում է հասարակությունը հագեցած է տարատեսակ բարդություններով, տարատեսակ խնդիրներով։ Այդ հասարակությունից ես ուզում եմ հեռանալ, այդ հասարակությունը իմ մեջ է, այդ հասարակությունը ես ուզում արմատապես փոխել։ Եվ բնականաբար, երբ որ շրջվում են արժեքները, բացասական հերոսը կարող է դառնալ կենտրոնական հերոս։ Միանգամայն բնական է ռոմանտիկական գրականության համար, միանգամայն ես համարում եմ դա բնական։ Իրականության հետ հակադրությունը ռոմանտիկ հերոսի արկա էր եւ անդադ դրա մասին էինք խոսում։ Նաեւ այնից է, որ քննարկումների շարքով ահում է գրականության մեջ հերոսի հարաբերությունը Աստծո հետ, ինչպիսին է հոգեվորի հետ, այս պարագայում ինչպիսին է Աստծո եւ հերոսի հարաբերությունը։ Տարաբնույթ, այդտեղ կա եւ Աստծո խնդրող հերոս է ինքը, Աստծոց անջատ գործող հերոս է, ով է Աստված այս պարագայում իր համար։ Եթե դա տելի ունենք եվրոպական գրականության օրինակներով, ապա կարող ենք ասել, որ իսկապես մարդը փնտրում է նախ եւ առաջ իր ինքնությունը, փնտրում է օրինակ Նովալիսի, Հոլդերլինի, գերմանական ռոմանտիկ մյուս պոետների վաղ շրջանի ստեղծագործություններում մենք տեսնում ենք մարդու ինքնության որոնման ուժեղ գիրք, որը կարող է վերջո նաեւ համընկնել ընդհանրապես մարդու կրոնական գիտակցության որոնման, այն կորուստը, այն բաց տարածությունը, որ մարդու փորձի մեջ գոյացել էր լուսավորական շրջանի տարիներին, հիմա աշճանաբար լծում է եւ մարդը փորձում է որոնել եւ իրեն եւ իր բարձրագույն ասես էության արտացոլու մասսո մեջ։ Կան եւ հակառակ ընթացքով ընթացող հերոսներ, որոնք կարող են եւ ըմբոստանալ եւ ընդհանրապես մերժել ամեն ինչ, այդ մասին արդեն խոսեցինք։ Այո, երևի յուրաքանչյուր գրականության մեջ այդ լուծումները տարբեր են։ Ֆրանսիական գրականության մեջ տարբեր, գերմանականում տարբեր, ասենք անգլիականում տարբեր, ամերիկյան գրականության մեջ հատկապես նոր սկսվող գրականության մեջ բոլորովին տարբեր։ Մենք խոսում էինք նաև նախորդ հանդիպումներում ողբերգական հերոսի, հերոսի ողբերգականության մասին եւ այն, որ նա կործանվում է Շեքսպիրի մոտ, հատկապես ռոմանտիզմի հերոսը ինքը եւս ողբերգական կերպար է եւ նա ավիրում է իր շուրջը հիմնականում, փորձում է իրավիճակը շտկել, փոխել, բայց արդյունքում ստանում է ավերմունք։ Եվ ի վերջո ինքն էլ է ավիրվում։ Ինքը դժբախտ կերպար է, դժբախտ հերոս է եւ կարելի ասել, որ առավել ողբերգական կերպար է ուրեմն նախորդ շրջանների գրական հերոսի համեմատ, նույն Շեքսպիրի գրական հերոսների համեմատ, Գևորգ։ Կարելի է ինչ-որ տեղ ասել, որ առավել ողբերգական են, որովհետև ռոմանտիկ հերոսի ոչ միայն վախճանը, վերջը, այլ ամբողջ կյանքը ինքնին տանջանք է։ Հենց այն արդեն, որ ցանկությունը, մղումը դարձել է ինքնանպատակ եւ հարատեվորեն ինքն իրեն ներսից սկսում է կրծել, դա արդեն իսկ խոսում է այն մասին, որ մենք ունենք ողբերգական հերոսի։ Ինքնիր հետ ոչ հաշտ։ Այո, երբեք ոչ հաշտ։ Ես սկզբից եթե հիշում եք, ես ասացի, որ ինքը իրեն հարատևորեն հաղթահարող։ Իսկ դա էգոցենտրիկ վիճակ նաև չէր նշանակում։ Ոչ, ընդհակառակը, որովհետև գրաքննադատության մեջ առկա է այդ մոտեցումը, որ բացառիկ էգոիստ կերպարներ էին ռոմանտիզմի շրջանի կերպարները։ Ուրեմն բացառիկ էգոիստ կերպարներ կարելի է դիտել դատելով այն բանից, որովհետև նրանք շեշտում էին եսը, բայց քանի որ մենք գործ ունենք եսը կորցրած հասարակության հետ, բնական է որ պիտի սրացնել այս երևույթը, որպեսզի դուրս գար ինչ որ մի ես։ Հիմա շատ կարևոր է որպեսզի մենք գիտակցենք ինչ էր մահը ընդհանրապես ռոմանտիկի համար։ Մահը դա ճշմարիտ ազատումն էր, կյանքից լավ։ Եթե կյանքը դա կյանք է, որը արժանի է սիրելու, ապա մահը առավել քան կյանք է։ Մահը գիտես մի գեղեցիկ առասպել է քույր, հա, Չարենցի մոտ ինչպես է ռոմանտիկ շրջանում։ Այո։ Եվ հետո մարդը հենց ինքը անկախ նրանից մահացած է թե կենթանի, մեծագույն արժեք է։ Երբ որ Նովալիսը վկայակոչում է Շիլերին, Սայիսի աստվածուհու շղարշը, որ բարձրացրել է այդ բանաստեղծությունը, եւ ինքը շարունակում է ասում է ինչ տեսավ, ինքը տեսավ սրբություն սրբոց, ինքը տեսավ ինքն իրեն։ Հպվել մարդուն դա նույնն է թե հպվես երկնքին։ Հպվել մարդուն, ես մի տաճար եմ ճանաչում, դա մարդն է։ Իսկ առանց Աստծո մարդուն հպվելը, դա երկնքի ճանաչողություն կարելի է որակել։ Գիտեք, այստեղ ինչպես տեղի ունեցավ ռոմանտիզմի շրջանում։ Վերջո, ես ոնց որ վկայակոչեցի հերմենևտիկան, բայց երևի ամենաճիշտը դրան պատասխանել հենց ինքը Նովալիսը, որովհետև մենք գործ ունենք անատական, մանավանդ իրենք միշտ ինչ էին ասում, հանճարը արարում է ոչ մի կանոնի չենթարկվելով։ Կանոնները եթե կան, ապա դրանք կոտրելու, ջախջախելու, դրանց անցնելու համար են, սա Ֆիխտեի մոտ էլ գիտենք որ կա։ Եթե Կանտը հստակ գծում է, թե որտեղից պիտի դուրս չգա դատողականությունը, եւ բանականությունը պիտի հետեւի դրան եւ այլն, ապա Ֆիխտեի մոտ մենք տեսնում ենք, որ բանականության սահմանները նրա համար են, որպեսզի դրանք կոտրվեն, դրանից անցնեն, ու Հեգելը արդեն դրանով ձևակերպում է այն արտահեղումը, որ ինքը ավելի նեոպլատոնիզմից էր վերցրել։ Բայց պիտի հիշենք, որ ամեն դեպքում շատ ուղղափառ Աստծո մասին խոսք գնալ ռոմանտիզմում եւ ընդհանրապես գրականության մեջ աշխարհիկ չի կարող լինել։ Բայց մենք պիտի պահենք աղերսները, որպեսզի խզումը հասկանանք եւ հետո այդ խզման հետևանքները տեսնենք, զարգացումը տեսնենք, հենց գրականության տեսքով, փիլիսոփայության տեսքով։ Պարոն Առաքելյան, ես այդ հարցը ծեծել եմ ուղղում, ինչու էր այդքան ողբերգական ռոմանտիզմի հերոսը։ Ռոմանտիզմի հերոսը ողբերգականներ նախ եւ առաջ իր գաղափարախոսական հիմքերով, մերժելով աշխարհը, ընդունելով իդեալ, արդեն այս հակադրությունը ստեղծում է մի երկակիություն։ Եվ եթե մարդը չգիտակցում, բանաստեղծը չգիտակցում այս իդեալի անհնարինության խնդիրը, ուրեմն շնորհակալ նա պոետ չի։ Մեծ բանաստեղծների, հատկապես Շիլլերի մասին խոսվեց, իսկապես հրաշք բանաստեղծ է նա, նրա ոչ ստեղծագործությունը իդեալի վիրականության զարմանալի այսպես հակադրություն է։ Հետագայում մենք տեսնում ենք օրինակել դարալինի մոտ, մյուսների մոտ, տեսնում ենք ինչպես է հնարավոր իդեալի մոտեցում կյանքին, ինչ որ կերպ, բայց դա արդեն կեղծ էսպես մի շինծու իրականություն էր։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, հենց այդ ռոմանտիկական իդեալի եւ իրականության հակադրության գիտակցությունն արդեն ստեղծում է ողբերգականություն, իսկ ռոմանտիկ բանաստեղծը, ռոմանտիկ գրողը, ռոմանտիկ դրամատուրգը պետք է խոսի ոչ սովորական կերպարներով, նա պետք է խոսի ընդգծված ողբերգական կերպարներով, որպեսզի կարողանա հասկացնել, բան ասել այդ մասին, այլ կերպ հնարավոր չի։ Ինչու նա ոչ միայն ողբերգական էր, այլև դժբախտ էր եւ առավել ողբերգականությունը իր դժբախտությամբ էր դրսևորվում։ Ինչու նա չուներ լուծումները։ Երևի դժբախտությունը եւ ողբերգականությունը դրանք միմյանց շարունակություն են եւ ոչ թե միայն մերժում, այլ դրանք շարունակում են միմյանց։ Եթե մենք տեսնում ենք որևէ լուծում, նույնիսկ լավագույն լուծումները գրականության պատմության մեջ նույն Վիկտոր Հյուգոյի մոտ, ընդ որում պետք է ասեմ, տարբերակները շատ մեծ են ֆրանսիական, անգլիական, գերմանական, ֆրանսիական, օրինակ Վիկտոր Հյուգոյի գրականության մեջ մենք շատ ավելի սոցիալական ցածր իդեալներով աշխատող գրականություն ենք տեսնում, ցածր իդեալները, որ դնում է Հյուգոն, նրա հերոսները ձեր ասած դժբախտ չեն։ Այդ դժբախտությունը Բայրոնի հերոսներն են, Նովալիսի հերոսներն են կամ Սրանք գիտեք, գոյի մասին խոսող հերոսները ընդհանրապես Հյուգոյի հերոսները լուծումները տեսնում էին, առաջադրում էին։ Հյուգոն ասում էր՝ մի 3 հարցեր դնում իր թշվառների մեջ, մյուսների մեջ, անանկեի բանի խնդիրները լուծում ենք, կյանքը դառնում է արդեն մատչելի, դառնում է մարդկային։ Ինչու փոխվեց։ Դա ազգային մտածողության խնդիր է։ Ֆրանսիացի Վիկտոր Հյուգոն մտածում է այսպես, անգլիացի Բայրոնը մտածում է այսպես, իսկ գերմանացի Բայց հետո կգանք արդեն ֆրանսիացի Վոլտերը մտածեց նույն կերպ, Բայրոնը մտածեց անգլիացի նույն կերպ եւ ռուս Լերմոնտովը մտածեց նույն կերպ։ Իհարկե, հարցերը գարստական Ինչու նրանք մի գծի վրա շարվեցին։ Գարստական քաղաքացիության մեջ կա ժառանգորդության սկզբունք, կա եւ դա մենք չենք կարող մերժել։ Մեկը մյուսից սովորում է, չէ՞, եւ մեկը մյուսից փորձում է ինչ-որ նոր խոսք ասել, բայց բոլոր դեպքերում ի վերջո հանգում ենք նույն շրջագծին, նույն տարբերակներին։ Դժբախտ գիտակցությունը ռոմանտիկական քաղաքացիության շարունակվեց նոր ռոմանտիկների քաղաքացիության մեջ արդեն 20-րդ դարի սկզբին, եվրոպական քաղաքացիության 10-րդ դարի վերջում մենք տեսնում ենք էլի ռոմանտիզմի ծաղկում 19-ի վերջի 20-րդ դարի այդ վայրիվերումների եվրոպական Կարելի է ասել, որ հարցը էլի երկուսի տեղված, որ ռոմանտիզմի դարաշրջանում հիմքերը դրվեց այն հերոսի, որը չափազանց դժբախտ էր, եւ հետո արդեն այդ հերոսը իր դժբախտության մեջ դեռ պիտի զարգանար հետագա այլ ուղղությունների մեջ գրական։ Ցայսօր մենք դեռ կհասնենք մինչեւ օրերս։ Ես հարցը հասկանում եմ, այսպես դուք ուզում եք հաջորդ հաղորդման նախապատրաստել։ Դա ինքը պատմության ընթացքն է, գրականության զարգացումը ընթացն է ձեզ օգնական, ձեր հարցի պատասխանը արդեն դրա մեջ է, որովհետև ռոմանտիզմը իհարկե նախապատրաստեց, կարելի ասել, 19-րդ դարի ողջ քաղաքացիական զարգացումը, երևի ընդունված է ասել, որ դասական կամ վերլուծական օբյեկտիվ ռեալիզմը եվրոպական ծագումը հենց ռոմանտիզմի զավակն է նա, Բալզակը կամ Դիկենսը կամ Տոլստոյը, դրանք գալիս են ռոմանտիկներից, գալիս են ռոմանտիկական գիտակցությունից։ Ավելին ասեմ, ամերիկյան մեծ քաղաքականությունը գալիս է ռոմանտիզմից, այդ մեծ գաղափարներից է գալիս։ Էլ չեմ ասում 19-րդ դարի վերջի գրական ուղղությունները, ասենք նատուրալիզմը չէ, նատուրալիզմը մի քիչ հակառակ ուղղություն է եւ ռոմանտիզմին քիչ հարող, թեև այստեղ կա վիճելի բան, էգզիստենցիալիզմը, Շոպենհաուերի մեջ նատուրալիզմի հիմքերը կան արդեն։ Նատուրալիստական մտածողության հիմքերը։ Էգզիստենցիալիզմը ուղղակի կապ ունի ռոմանտիզմի հետ, սիմվոլիզմը ուղղակի կապ ունի սիմվոլիզմի հետ։ Ժառանգորդն է ուղղակի։ Ողբերգականության լուծման հետ կապված ասեմ, որ ռոմանտիկ հերոսի ողբերգականության լուծումը իր չլուծելիության մեջ է։ Փակողային իրավիճակի։ Դա բնավ էլ փակողային չի, ընդհակառակը շատ ավելի բաց է, որ պիտի պորտ կա։ Հուսահատության, որ պիտի պորտ կա, ուրեմն։ Իսկ եթե արդեն խիստ փիլիսոփայական հարց եք տալիս, թե Փիլիսոփայական հարց եմ տալիս փիլիսոփային։ Այսինքն դուք համարյա հարցնում եք պատմության իմաստի մասին, տվյալ դեպքում գրականության պատմության իմաստի մասին։ Միգուցե թե Հեգելը ճիշտ էր եւ տիեզերական ոգին այդպես պատրաստեց պատվանդանը, որպես նախորդ ուղղություն, հաջորդ ուղղությունը կգա կկանգնի դրա վրա, կկոտրի պատվանդանը, կհասնի պատվանդանի տեղում, մյուսի համար նորից պատվանդան դառնալով։ Շատ լավ, ես հատուկ բերեցի, հասցրեցի ռոմանտիզմի կերպարի այդ ողբերգականությունը եւ ռոմանտիզմի բնորոշ դրամատիզմը որպես վերջին հարց, որպես ամփոփում մեր հաղորդման, որպեսզի նաեւ ցիտեմ ուղափառ մտածողների այն կարծիքը, որ որքան ողբերգական է ստեղծագործությունը, այնքան հեռու է քրիստոնեական աշխարհընկալումից։ Նրանք օրինակ են բերվում Հեմինգուեյ, հետագայում արդեն Սարտրը, Կամյոն, նրանք ստեղծում են անհատի ողբերգության մասին պատումներ եւ որքան օտար են քրիստոնեական ավանդույթին։ Չեմ թողնի պատասխանեք հակազդեք այս վերլուծությանը, սա թող լինի այսօրվա մեր հանդիպման ավարտը։ Հիշեցնեմ, որ շարունակում էինք քննարկել գրական հերոսի զարգացումը ժամանակի մեջ թեման, այսօր քննարկեցինք ռոմանտիզմի դարաշրջանը եւ այդ հարցում ինձ օգնեցին գրականագետ Արա Առաքելյանը եւ փիլիսոփա Գևորգ Հակոբյանը։ Շնորհակալություն մասնակցության համար։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն «Աշխարհայացք» հաղորդաշարից, հեղինակ Առաքս Պողոսյան։